La Մարսելեզի Երևանյան հնչողությունն ու Շառլ Ազնավուրյան ակնկալը, Ֆրանսուա Օլանդի երկորյա այցն ու բարեկամ երկրի նախագահի թափանցիկ ակնարկը։ Պարոն նախագահ, դուք Վիլնուսի գագաթնաժողովի ժամանակ ցույց տվեցիք կամքը շարունակելու համագործակցությունը Եվրամիության հետ։ Պետք է տարբերակ մտածենք, որ Հայաստանը ստորագրի ասոցացման համաձայնագիր է, որը չի խանգարի ձեր երկրի եվրասիական ինտեգրմանը։ Բանակային մեկ օր ծրահատանկային զորքերի նժույգավարների հետ կամ հայ տանկիստների վարպետած դասերը Հայաստանի անվտանգության անխոցելի զրահը։ Վերջին զանգին ընթարաջ վերջին նախապատրաստությունները, մեթոդական օգնություն ու մի քանի խորուր դպրոցին հրաժեշտ տվող աշակերտներին, իրավասում արմինների շնորհավորանքներն ու մտահոգությունները։ Ում է պատկանում լավաշի հեղինակային իրավունքը, հացի խմորի նման հասունացող տարածաշրջանային նոր հակամարտություն ՅՈՒՆԵՍԿՕ-ի ետնաբեմերում, Ադրբեջանն ու Իրանը վիճարկում են հայկական լավաշի ինքնությունը։ Աշխարհի թիվ 1 տնտեսության խոշորագույն կորպորացիայի հնարավոր մուտքը Հայաստան, ինչով է պայմանավորված մեր երկրի հանդեպ դրսևորվող չինական գործարար հետաքրքրության գաղտնիքը, Սինդյան կորպորացիան մտադիր է վերականգնել Մետաքսի ճանապարհը։ Հայկական կոշկագործության երբեմնի համբավը, ԽՍՀՄ հպարտությունը հանդիսացող արտադրական հսկաների դժգույններ կան ու ակնկալվող գունավոր ապագան, հայկական բրենդի վերականգնման առաջին ծիլերը։ Աննախադեպ Հայաստանի տարածքային պատմության ընթացքում Հացառատ գյուղը ինքնավարության դրոշակակիր, ինքնորոշվող համայնքի ու գավառի հակամարտության գաղտնիքը։ Որոն կախանա, Հացառատ կդառնա, բայց որ չոն կողացավ, երևի տորն էլ չմնա։ Դիտեք մայիսի 18-ին 20:00-ին, կիրակնօրյա ժամի եթերում,